կխոսի Հայաստան հայ-ֆրանսիական հարաբերությունների մասին, այնուհետ իհարկե կպատասխանի ձեր հարցերին, հարգելի գործընկերներ, սիրով խոսքս հանձնում եմ պարոն դեսպանին։ Արուսյա Կամիրջանյանը կթարգմանի պարոն դեսպանի համար այսօր։ Բարև ձեզ բոլորիդ, ուրախ այսօր Media Centrum Linel. Je continuerai en français si vous permettez. Je suis heureux d'être à votre disposition pour évoquer les relations franco-arméniennes et répondre aux questions que vous pouvez avoir sur ce sujet. Le moment de votre invitation est bien choisi, puisque ce mois d'octobre a été en quelque sorte un mois franco-arménien. Il s'est ouvert par la visite de travail du président de la République arménienne en France. Il s'est poursuivi par la deuxième édition des Assises de la coopération décentralisée franco-arménienne à Valence. La délégation arménienne était conduite par le vice-premier ministre arménien qui a eu à cette occasion des entretiens à Paris, en particulier avec le ministre de l'Intérieur et la ministre de la Réforme d'État, de la fonction publique et de la décentralisation. Հայաստանի Հանրապետության փոխվարչապետը, Իմիջիայլոց փոխվարչապետ, որը Փարիզում արդեն բարձր մակարդակի, ուրեմն պետական պաշտոնական այրերի հետ ունեցավ հանդիպումներ, ի թիվս այլոց հանդիպում Ֆրանսիայի ներքին գործերի նախարարության, պետական բարեփոխումների, ուրեմն նաև նախարարի հետ. Ce dialogue franco-arménien s'est poursuivi la semaine dernière. Vous l'avez vu par la visite de plus de 3 jours du sénateur maire de Marseille, Jean-Claude Gaudin, venu à la tête d'une forte délégation. Իմիջայլոց այս իրադարձություններից ամիջապես հետո հաջորդվեց այդ իրադարձությունները, նկատի ունեմ համաժողովի, հաջորդվեցին ոչ նվազ կարևոր ուրեմն մեկ այլ ուրեմն այցելությամբ խոսքը վերաբերում է երևի թե դիզանից շատերն էլ ականատեսը եղել են, մասնակիցը եղել են, քանի որ անցնող շաբաթ Հայաստանում էր 3 օրից ավելի երկար ժամկետով Մարսել քաղաքի ուրեմն քաղաքապետի Ժան-Կլոդ Գոդենի ուրեմն ղեկավարած բավականին պատկառելի մեծաքանակ մի պատվիրակություն Հայաստան. Mais la dimension culturelle n'est pas absente de ce dialogue franco-arménien. Loin de là. Ասեմ, որ այդուհանդերձ ուրեմն հայ-ֆրանսիական երկխոսությունից ամենևին ոչ, երբևիցե այդ երկխոսությանը չի պակասել նաև, անմասն չի մնացել նաև մշակութային ուրեմն ուղղվածությունը մաս. Samedi dernier a été inaugurée la 5e édition du festival de cinéma d'animation Réanimania, où la France joue un rôle de tout premier plan par sa participation et par le nombre de films français proposés. Իմիջայլոց ուրեմն մշակութային ուրեմն այդ բաղադրյալը ասեմ, հա, երկխոսության անմասն երբևիցե չի մնացել, ասեմ, որ ընդամենը անցնող շաբաթ տեղի ունեցավ Երևանում Ռեանիմանիա կինոփառատոնի, այսինքն մուլտիպլիկացիոն ֆիլմերի կինոփառատոն, որին ուրեմն այսպիսի մի ոլորտ կինեմատոգրաֆի, որտեղ Ֆրանսիան իսկապես շատ ընդգծված ցայտուն մասնակցություն ցուցաբերեց այս տարի եւս նկատի ունեմ թե
փառատոնին առաջադրված ֆիլմերի քանակությամբ եւ թե բավականին պատկառելի հեղինակավոր պատվիրակությամբ այդ ոլորտի մասնագետների։ Enfin, ce mois d'octobre s'achèvera par la tenue de la réunion de ce qu'on appelle les chaires Senghor de la francophonie, avec la participation de représentants d'universités d'une quinzaine de pays à l'université française, l'UFAR, qui elle-même dispose d'une chaire Senghor. Եվ երևի թե որպես տրամաբանական ավարտ այս երկար ուրեմն շարանի հոկտեմբերյան ուրեմն այս երկխոսության կամ այս ֆրանս-հայկական հարաբերությունների երևի թե կեզրափակվի մեկ այլ միջոցառմամբ ես նկատի ունեմ Սենգորի անվան ուրեմն ամբիոնների ներկայացուցիչների ուրեմն հանդիպումը նախատեսված է տեղի կունենա Երևանյան հանդիպումը Հայաստano-ֆրանսիական համալսարան, որը իր հերթին ունի արդեն իր հարկի տակ բացած Սենգորի անվան ամբիոն իմիջայլոց մասնակցելու են թվով ուրեմն 15 երկրների համալսարանական ուրեմն ոլորտի ներկայացուցիչներ։ Բոլոր այն երկրների համալսարանները, որոնցում կա ստեղծված է Սենգորի անվան ամբիոն։ Je crois devoir préciser à vos regards interrogateurs que les chaires ont été dénommées chaires Senghor du nom de l'ancien président de la République du Sénégal, Léopold Sédar Senghor, qui est à l'origine, qui a été l'un des fondateurs de la francophonie et de l'Organisation internationale de la francophonie. Հիմա ասեցինք հիշատակվեց Սենգոր ամբիոնը, տեսա ձեր դեմքերին հարցական, հա? Այդպիսի ուրեմն արտահայտություններ բերեմ իմ ճշգրտումը անվանվել են Սենգոր ամբիոններ ի պատիվ Սենեգալի նախագահ ուրեմն Լեոպոլդ Սենգորի, որը մեծ ջատագով է եղել եւ իր գործուն ավանդն է բերել ֆրանկոֆոնիայի գործում իմիջայլոց նույն այդ Սենգորը եղել է հենց ակունքներում ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության հիմնադրում։ À énumérer tous ces événements, je crois qu'on peut dire, tous ces événements qui se sont tenus au mois d'octobre, je crois qu'on peut dire de façon humoristique, selon la formule consacrée, plus franco-arménien que cela, tu meurs. Ուրեմն երևի թե եզրափակենք, քանի որ բավականին հագեցված ծրագիր էր, տեսակ ինչ կան ուրեմն մեծականակ բազմաթիվ միջոցառումներ եւ եթե հումորի այսպիսի մի շեշտադրում էլ ասենք այն աշճանի ուրեմն ֆրանս հայկական էր որ եթե ավելին լիներ էլ չէիր էլ դիմանա պիտի մեռնեիր ուրեմն այդ ծանրությունից Alors ce sont autant de rencontres, de rendez-vous, d'événements qui ont contribué à resserrer les liens entre la France et l'Arménie et à ouvrir de nouvelles perspectives à notre coopération, en particulier dans le domaine économique, mais pas seulement. Ասեմ, ահավասիկ այդքան հանդիպումներ, բավականին հետաքրքիր միջոցառումներ, հագեցված ուրեմն աշխատանքային ամիս ասեմ, ֆրանս-հայկական, որոնց շնորհիվ ուրեմն հնարավորություն ընձեռվեց ոչ միայն ավելի սերտացնել հարաբերությունները երկու երկրների միջև, այլև հանդիպումներ, որոնց արդյունքում երևի թե ուրվագծվեցին նաև համագործակցության նորանոր հեռանկարներ, տեսլականներ եւ այս ամենը ոչ միայն նաև տնտեսական ոլորտի. Car la relation arménienne est une relation ambitieuse qui couvre tout le spectre du dialogue et de la coopération, de la politique à la francophonie, en passant par l'économie, la culture, le développement ou l'université. Ուրեմն ինչու եմ սա ասում, որովհետև հայ-ֆրանսիական հարաբերությունները բնութագրելը, ուրեմն դա բավականին լայն ուրեմն սպեկտր է, ամենատարբեր ասպարեզներ ու ոլորտներ ներառող իր մեջ, ուրեմն քաղաքականությունից մինչև ասենք ֆրանկոֆոնիա, չմոռանալով նաև միջանկյալ ուրեմն այդ
տարածքներում նշել նաև տնտեսական համագործակցությունը, մշակութային բնականաբար շփումները եւ բուհական ոլորտների ուրեմն այդ աշխուժ համագործակցությունը. Et chacun de ces événements contribue à tisser un peu plus la relation, les liens entre les deux pays. Եվ ուրեմն թվարկված միջոցառումներից յուրաքանչյուրը իր գործուն մասնակցությունն է բերում, նպաստում է, որպեսզի այլ ավելի ուրեմն սերտացվեն, այլ ավելի մտերմանան, այլ ավելի խտանան այն կապերը, որոնցով կապված են մեր երկու երկրները. J'ajouterais que c'est précisément au mois d'octobre qu'a été inauguré en outre à Dessines, près de Lyon, un haut lieu de la présence arménienne en France, le Centre national de la mémoire arménienne, en présence de votre ministre de la Diaspora. C'est un centre qui a une vocation documentaire, pédagogique et de recherche. Et c'est pour ça que le gouvernement y était représenté par la ministre française de la Culture, Madame Aurélia Filippetti. Հա, իմիջայլոց նշեմ, որ ի հավելումն այն ամեն ասացի, երևի թե մի կարևոր իրողություն էլ ուրեմն մոռացա նշել, շարունակ այդ հոկտեմբերյան միջոցառումների հագեցված միջոցառումների ցանկում ուրեմն էլի հոկտեմբեր ամսին Դեսին քաղաքում Լեոնին ուրեմն հարակից արվարձանային համարյա Լեոնի մաս կազմող Դեսին քաղաքում բացվեց ազգային կենտրոն հայ ուրեմն ազգային կենտրոն հայ ուրեմն ինչ ասեմ արխիվային փաստավավերագրական նյութեր ամբարող հավաքող կենտրոն Դեսին քաղաք որը ընդգծված է որտեղ կա հայկական սփյուռքի ցայտուն ներկայացուցչություն շատ են այնտեղ հայերը բնակիչները եւ ասեմ որ այն աշխանի կարևոր իրադարձություն որ բացման արարողությանը մասնակցեց նաեւ ուրեմն պետական պաշտոնյա ուրեմն այդ անձնավորությունը c'était le ministre la ministre de la Culture Madame Filippetti. Voilà. Այն աստիճան կարևոր որ բացման արարողությանը մասնակցեց նաև Ֆրանսիայի կրթություն մշակույթի նախարար տիկին Aurélia Filippetti. Alors je crois que c'est un menu alléchant pour un dialogue avec la presse et je suis sûr que vous brûlez de me poser des questions sur ces événements. Ինձ թվում է արդեն իսկ հավասիկ ասած ես արդեն պիտի որ ուրեմն սրեր ձեր մոտ հետաքրքրությունը հավասիկ թվարկեցի այդքան ուրեմն թեմաներ հիմա եթե հարցեր ունեք արձարծված ուրեմն թեմաների շուրջ ես ուրեմն կպատասխանեմ ձեր հարցերին. Շնորհակալություն պարոն Դեսպան, merci justement dans le panorama. Donc, merci d'avoir présenté d'une manière aussi donc, exhaustive donc, dans le panorama des relations franco-arméniennes. Là, je vais maintenant donc, donner la parole aux journalistes. Ils vont se présenter et puis vous poser vos questions. Mais il est C'est la radio Liberté, la Soumenk. La France est un pays, un pilier de l'Union européenne. Comment est-ce que vous donc qualifiez la décision de l'Arménie donc d'adhérer à l'Union douanière, compte tenu justement des négociations qui se sont déroulées concernant donc cet accord d'association qui ont duré à peu près 4 ans. Comment vous appréciez-vous en tant que représentant de la France, pilier de l'Union européenne, la dernière décision de l'Arménie d'adhérer donc à l'Union douanière malgré les négociations donc menées avec l'Europe? Ah, vous trouvez que je n'ai pas proposé assez de sujets, c'est pour ça que vous m'interrogez sur un thème différent. Je vais vous faire une confidence, je m'y attendais un peu.
այսպիսի հարցի։ L'Arménie a pris en décidant de rejoindre l'Union douanière une décision souveraine. Մաքսային միությանը անդամակցելու որոշումը Հայաստանի, ուրեմն ինքնիշխան Հայաստանի կայացրած որոշումն է, սուվերեն որոշում է։ Qui tient forcément compte de ses intérêts. Որոշում, որը բնականաբար հաշվի է առնում իր շահերը։ C'est une décision qu'il convient de respecter, que nous respectons pleinement. Որոշում, որ հարկ է, որպեսզի անպայման հարգանքի արժանանա, ընդունվի եւ մենք հարգում եւ ընդունում ենք Հայաստանի կայացրած այդ որոշումը։ Mais je retiens que dans le même temps, les autorités arméniennes au plus haut niveau ont fait part de leur souhait, de leur volonté de poursuivre leur rapprochement avec l'Union européenne dans toute la mesure du possible, autant que celle-ci est compatible avec leur choix de rejoindre l'Union douanière. Բայց սրան զուգահեռ նաև գիտեմ, ծանոթ եմ, տեղյակ եմ, ասվել է, որ Հայաստանի իշխանությունները ամենաբարձր մակարդակի միշտ էլ ցանկություն են հայտնել, պահել, պահպանել, շարունակել իրենց ուրեմն հարաբերությունները Եվրամիության ամենատարբեր ատյանների հետ, այնքանով, որքանով դա ուրեմն համապատասխանում է իրենց կայացրած որոշմանը։ Et ce sont bien ces deux éléments, je dis bien ces deux éléments qu'il faut avoir présent à l'esprit lorsqu'on évoque cette question. Եվ ես պարզապես կավելացնեմ, որ հենց այս երկու ուրեմն տարրերը բաղադրիչներն է յուրաքանչյուր անգամ, որ պետք է մտապահել, չպետք է մոռանալ, սրանց մասին պետք է մտածել, յուրաքանչյուր անգամ, երբ այդ հարցը ուրեմն պիտի ուղղեք։ Երկու կարևոր բաղադրյալ այս մոտեցումները։ Donc l'Union européenne continuera de développer, d'approfondir, de diversifier ses relations avec l'Arménie dans toute la mesure où celle-ci le souhaitera. Ուրեմն այստեղից երևի թե հետևություն Եվրամիությունը կշարունակի ուրեմն ընթացք տալ, էլի շարունակել, զարգացնել, խորացնել Հայաստանի հետ իր հարաբերությունները հնարավոր բոլոր ուրեմն սահմաններում։ Ma question aussi donc est hors du sujet, mais je pense que c'est une question qui inquiète tous les Arméniens. Quand est-ce que donc le Sénat français reviendra ou mettra en circulation un projet de loi sur donc la pénalisation de la négation donc, du génocide des Arméniens? Est-ce possible, compte tenu du fait que donc, le centenaire du génocide des Arméniens s'approche, est-ce qu'on peut donc espérer ou penser que donc, la France fera montre donc, d'une volonté en remettant un nouveau projet de loi en circulation? Comme vous le savez, une loi pénalisant la négation du génocide arménien avait été adoptée par le Parlement français au début de l'année 2013. 12. Եթե գիտեք բոլորդ հետևել եք 2012 Pardon, 2012. 2000 Le temps passe si vite. Ժամանակն այնքան է առաջ արագ անցնում, որ ես նույնիսկ սայթակում թույլ տվեցի։ Գիտեք, հետևել եք 2012 թվականի հունվարին Ֆրանսիայի ուրեմն ազգային ժողովը ուրեմն շրջանառության մեջ դրեց հայոց քրեականության ուրեմն
Il se trouve que cette loi a fait l'objet d'un recours devant le Conseil constitutionnel. Ստացվեց այնպես ճակատագիրը այդ օրենքի այնպես դրսևորվեց, որ այդ օրենքը ուրեմն հայտնվեց Ֆրանսիայի սահմանադրական ուրեմն խորհրդի քննարկման օրակարգում։ Et le Conseil constitutionnel a invalidé cette loi pour non-conformité avec la Constitution. Եվ ուրեմն ուսումնասիրման արդյունքում Ֆրանսիայի սահմանադրական խորհրդի կողմից օրենքն անվավեր ճանաչվեց ուրեմն սահմանադրության հետ անհամապատասխանատվության իրողությունից ելնելով։ Aussi, le président de la République française s'est engagé à reprendre cette question et à faire en sorte que soit proposé un texte qui réponde à l'objectif de la pénalisation, de la négation du génocide, tout en respectant les impératifs de la Constitution. Ուրեմն սրան հաջորդած իրադարձությունները ծավալվեցին հետևյալ կերպ հանրապետության նախագահի կողմից հանձնարարվեց ուրեմն վերադառնալ այդ հարցին ուրեմն մշակել նոր օրինագիծ այնպիսի մի օրինագիծ որտեղ ներառված կլինի բնականաբար ուրեմն այդ մերժողականության քրեականացման պահը այդուհանդերձ հաշվի առնելով սահմանադրության թելադրած կամ պահանջած պարտադիր պահանջները։ Donc c'est en ce sens que travaillent les autorités françaises. Եվ այսօրվա դրությամբ հենց ուրեմն համապատասխան իշխանություններն են աշխատում են հենց այդ ուղղությամբ համապատասխանեցում։ Quand est-ce qu'on peut attendre donc la mise à jour ou bien la naissance d'un nouveau projet de loi? Est-ce qu'il y a des dates? Est-ce qu'on peut espérer? Quand est-ce que? Je ne suis pas en mesure de vous donner d'indication de date, d'autant que le gouvernement ne maîtrise pas le calendrier parlementaire. Yes, այսօրվա դրությամբ երևի թե ձեզ չկարողանամ ստույգ ժամկետների մասին խոսել, ինչու, որովհետև կառավարությունը դեռ չունի ազգային ժողովի աշխատանքային գրաֆիկին դեռ ծանոթ չի, դա ուրեմն նախ պիտի անցնի ազգային ժողովով, այդ համապատասխան քայլերից հետո նոր ներկայացվի ուրեմն կառավարություն։ Mais soyez assurés que vous serez informés de toute initiative qui pourrait être prise. Բայց մի բանում ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ ցանկացած նախաձեռնության դրսևորման դեպքում դուք որպես լրատվամիջոցների ներկայացուցիչներ անպայման իրազեկված կլինեք։ C'est Armes News, donc chaîne télévisée. Monsieur l'ambassadeur, ma question serait la suivante. Elle concerne la récente déclaration d'un ex-coprésident du GDM, Monsieur Bernard Fassier, donc, qui appelait à associer donc, en tant que parti aux participants aux négociations donc, le Haut-Karabakh. Qu'en pensez-vous? Est-ce que tel serait dans le proche avenir donc, l'approche de Paris officiel? L'ambassadeur Fassier est un expert hors pair de la négociation pour un règlement du Haut-Karabakh, pour avoir exercé pendant de très longues années les fonctions de coprésident du groupe de Minsk. Ես ասեմ, որ ինչ վերաբերում է պարոն Բերնար Ֆասիեին, սա իսկապես այդ գործի քաջգիտակ, առաջնակարգ
անզուգական իրեն հավասարը չունեցող փորձագետ է, այն իրողությունից ելնելով, որ նա բավականին երկար ժամանակ ուրեմն ստանձնել էր Մինսկի խմբի Մինսկի խմբի համանախագահությունը։ Toutefois, il ne m'appartient pas de commenter ses propos. Այդուհանդերձ ինձ ես չեմ կարող ինձ վերագրել այդ ուրեմն ինչ ասեմ իրավունքը մեկնաբանել պարոն Ֆասիեի ուրեմն արտահայտած կարծիքը։ Mais sachez que c'est une question que les trois coprésidents du groupe de Minsk ont très présente à l'esprit. Բայց պարզապես ուզում եմ ասել, որ իմացեք, այսպիսի մի գաղափարմիկ, որի մասին շատ հաճախ, հա, մտածում են, որը չի անտեսվում, այսպես ասեմ ավելի ճիշտ, եռանախագահությունը ստանձնած նախագահների, ուրեմն, ինչ ասեմ, աշխատանքը մտքից, գլխից։ Նրանք էլ են մտածում այդ հարցի շուրջ։ Այդ այն հարցն է, որի շուրջ, որը չի անտեսվում, որի մասին մարդիկ մտածում են։ Alors j'aimerais avoir votre appréciation. Ma question concerne toujours la décision de l'Arménie d'adhérer donc l'union douanière et selon les informations qui ont été diffusées, ces décisions donc d'adhésion à l'union douanière, l'Arménie l'a prise sous une pression russe. Qu'est-ce que vous en pensez? Je ne suis pas au courant de ces informations. Ես նմանատիպ տեղեկատվության ծանոթ չեմ ճնշումների վերաբերյալ, չգիտեմ։ Alors, c'est vrai, hein, ce sujet, enfin, l'union douanière est vraiment très très d'actualité de nos jours, mais quand même, ma question est donc la suivante. Est-ce que si jamais cette adhésion entièrement ou pleinement ait lieu, est-ce qu'on peut, ou donc un ralentissement au niveau des relations Union européenne et Arménie peuvent être prévues? Est-ce que les relations vont changer donc, avec l'adhésion, pleine adhésion de l'Arménie avec cette union donc, douanière? Je vous l'ai dit, c'est la volonté de l'Arménie de poursuivre autant que possible dans tous les domaines et dans tous les formats sa coopération avec l'Union européenne. Yes, et l'Union européenne est ouverte à cette demande et elle va y répondre. Ես նշեցի, հիշում եք քիչ առաջ էլ հարցին պատասխանելիս, որ հայաստանյան իշխանությունները անդերձ ցանկություն են հայտնում բոլոր ոլորտներում, ասպարեզներում շարունակել իրենց ուրեմն գործակցությունը, գործընկերությունը Եվրամիության հետ ցանկացած բոլոր ուրեմն ոլորտներում եւ բոլոր ձևաչափերում։ Ուրեմն Եվրամիությունը չի փակել իր դռները, Եվրամիությունը բաց է Հայաստանի առջև։ La raison est très simple. La plupart des domaines de coopération entre l'Arménie et l'Union européenne ne relèvent pas de l'union douanière. Songez à la gouvernance, songez aux droits de l'homme, songez à la mise en place d'un état de droit, songez à la réforme de la justice, songez à la coopération sectorielle dans tous les domaines. Ce sont des éléments capitaux qui ne dépendent pas de l'appartenance à une ou l'autre union douanière.
Իմիջ այլոց ավելին ասեմ, որովհետև այդ մաքսային միության ուրեմն անդամակցումը եւս իր մեջ չի ներառում ամենատարբեր այլ ոլորտներ, ես նկատի ունեմ կառավարման ոլորտ, ես նկատի ունեմ մարդու իրավունքների ոլորտ, ես նկատի ունեմ իրավական պետության, ուրեմն շինարարության հետ կապված հնարավոր գործընկերություն, ես նկատի ունեմ արդարադատության համակարգ, ես նկատի ունեմ ճյուղային ամենատարբեր ոլորտներում ծավալված կամ որոնք համագործակցության ուրեմն դրսևորումներ հավասիկ, այդքան ամենազանազան ոլորտներ եւս, որոնք պարտադիր չէ եւ չեն էլ մտնում մաքսային միության անմիջական իրավասությունների կամ իշխանության ներքո։ L'Union européenne est une construction politique et le partenariat oriental a une dimension d'abord politique. Ինչ վերաբերում է Եվրամիությանը, ապա Եվրամիությունը դա առաջին հերթին նախ ուրեմն քաղաքական կառույց է եւ Եվրամիության ուրեմն բաղադրյալ հանդիսացող արևելյան գործընկերությունը եւս շարունակում է պահպանել իր քաղաքական ուրեմն շեշտադրումը։ Les domaines de coopération entre l'Arménie et l'Union européenne sont de ce fait immenses et doivent être explorés. Եվ այս առումով, Հայաստան Եվրամիություն համագործակցության կամ գործընկերության ոլորտները ահռելի են, անձայրածիր անսահման եւ հարկ է եւ երևի թե արժե, որ դրանք իսկապես խորապես, ինչ ասեմ, ուսումնասիրվեն։ Donc Monsieur l'ambassadeur, je suppose que vous êtes au courant de la lettre ouverte adressée par un publiciste arménien, Zori Balayan, adressée au président, un publiciste, un écrivain, un publiciste, une personnalité arménienne, donc une lettre rédigée par Zori Balayan adressée au président russe Poutine. Alors, quelques sujets concernant le Haut-Karabakh étaient évoqués dans cette lettre. Des questions qui ont justement provoqué un mécontentement, un tollé de mécontentement, si j'ose dire, dans la société arménienne. La question serait la suivante. Est-ce que vous ne pensez pas, vous, en tant que le représentant d'un pays qui assume la coprésidence, ne pensez-vous pas que cette lettre pourrait justement changer d'orientation, de négociation, ou amener par un autre, vers une autre direction, le processus des négociations? Écoutez, pour être franc, je ne suis pas au courant de la lettre que vous évoquez, car j'ai pour principe de ne pas m'intéresser au courrier des autres. Ես ասեմ անկեղծ լինելու համար, ես ծանոթ չեմ այդ նամակին, որտեվ սկզբունքներից ելնելով ես չեմ սիրում ուրեմն խառնվել ուրիշների գրած ուրեմն նամակների։ Ես ասել եմ, c'était une lettre ouverte, ասել ենք, որ բաց էր, անհոգ եղել։ Mais oui, ma discrétion va jusque-là, ne même pas lire les lettres ouvertes, oui. Այն աշյանի ուրեմն փորձեցի համեստ ինձ դրսևորել, չուզեցի որ ասել բաց նամակ, թեև գիտեմ որ բաց նամակ է։ Mais il y a une chose dont je suis sûr. Մի բան կա, որում ես շատ համոզված եմ, գործնականում համոզված եմ։ C'est que le cours de la négociation sur un règlement du Haut-Karabakh ne devrait pas dépendre d'une lettre. Բայց մի բան, այդ մի բանը, որում ես հաստատ համոզված եմ, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ ընթացող բանակցային գործընթացի ողջ, ուրեմն ինչ ասեմ, էությունը կամ ճակատագիրը եւ ընդհանրապես ընթացքը
չի կարող կախված լինել նամակից որևիցե։ La négociation est conduite par les trois coprésidents du groupe de Minsk dans une parfaite concertation et dans un parfait accord, et c'est ce qui en fait la qualité et la force, même s'il s'avère difficile de parvenir à une solution, ce qui ne tient pas au groupe de Minsk, il faut le dire très clairement. Ասեմ, որ բանակցային գործընթացը ուրեմն ստանձնել են 3 պետություններ, իմիջայլոց ասեմ ամենակատարյալ փոխկապակցված, փոխհամաձայնեցված, փոխադարձ համաձայնության սկզբունքներով հիման վրա, եւ ասեմ, եթե անգամ երբեմն շատ դժվար է լինում ուրեմն այդ գործընթացը, դժվարություններ, որոնք բերեք շիտակ լինելու համար, արդարության դեմ չմեղանչելու համար, նշենք, որ միշտ չէ եւ ընդհանրապես կախված չէ համանախագահող ուրեմն այդ միջնորդական առաքելությունից։ Dans quel cas elle ne dépend pas donc du groupe de Minsk? Vous dites que ça ne dépend pas du groupe de Minsk. Très clairement, ça dépend des partis. Les coprésidents proposent des solutions, recherchent toutes les amendements, les propositions possibles de façon à parvenir à un accord, mais seuls les partis peuvent et doivent décider de faire la paix, de conclure un accord. Այնքանով այն առումով, որ որպես միջնորդական առաքելություն, իրանախագահությունը առաջարկում է տարբերակներ, մոտեցումներ, առաջարկներ, բայց վերջնական կայացնողը դա երկու ուրեմն կողմերն են, որոնց կողմից էլ բնականաբար համապատասխան որոշում նախաքայլ պետք է կայացվի։ Et je suis confiant qu'à l'issue des processus électoraux dans les deux pays, une nouvelle phase de la négociation pourra s'ouvrir, une négociation qui devra en être facilitée. Եվ ես բարձրապես ուզում եմ հավատացած լինել, որ քանի որ թե այստեղ եւ թե մյուս երկրում ուրեմն ավարտվեցին, ընտրական այդ արշավները, գուցե թե նոր հնարավորություններ, նոր առաջարկների համար, գուցե թե ընձեռվեն։ Car il est impératif pour chacun des deux pays au conflit, en particulier pour l'Arménie, il est impératif pour la région de surmonter ce différend extrêmement sensible qui pèse de la façon dont vous savez sur le développement des pays et sur la région, sur le Caucase. Ինձ թվում է, որ բնականաբար հրամայական է դարձել, որպես ոնց որ թե ողջ տարածաշրջանի համար այդ կարգավորման ուրեմն հերանեկարային կամ ավելի ճիշտ լուծում գտնելու տարբերակը, ինչու, որովհետև սա իր մեծ ծանրությամբ ազդում է տարածաշրջանի վրա, խոչընդոտում, խանգարում ուրեմն զարգացման գործընթացներ։ J'abuse peut-être de votre temps, mais j'aimerais encore juste une petite précision. Est-ce que vous pourriez avoir une idée quel risquait d'être le statut du Haut-Karabakh si l'Arménie, par exemple, paraphait l'accord d'association avec l'Union européenne? Écoutez, j'évite d'imaginer ce que pourrait être quel pourrait être le format, le contenu d'un accord, mais une chose est certaine, je ne vois pas le rapport entre l'accord d'association, un accord d'association, et puis le règlement du conflit du Haut-Karabakh. Ce règlement relève
du groupe de Minsk et la négociation est conduite par ses co-présidents et c'est un format qui bénéficie pleinement du soutien de l'Union européenne. Ես իմիջիալով ճիշտ ասած չեմ պատկերացնում կապը, հա, ասոցիացիան համաձայնագիր մի կողմից, մյուս կողմից Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորում, ինչու՞, որտեղ ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումը, ապա դա ստանձնել է ԵԱՀԿ Մինսկի համանախագահությունը, իդեպ Եվրամիության անմիջական հովանու ներքո, թե ինչ կապ Ինչ այլ լրագրողների հա, որովհետև երկխոսության է վերածվում։ La dame représente l'agence Armen Presse. La question est la suivante. Est-ce que la venue des coprésidents du GDF dans la région, en Arménie, est prévue? Chaque fois que les coprésidents viennent dans la région, une information est diffusée. On peut s'attendre effectivement à ce qu'après la fin des processus électoraux, et en particulier du processus électoral en Azerbaïdjan, et afin de donner une nouvelle impulsion au processus de discussion, les coprésidents se rendent dans les capitales comme il est habituel. Որպես արդեն սովորաբար այսպես է լինում, նրանք բարբերաբար լինում են, հա, համապատասխան ուրեմն հակամարտող կողմերի ուրեմն մայրաքաղաքներում այցերով եւ յուրաքանչյուր անգամ իմիջիալոց այցից առաջ դրա մասին համապատասխան տեղեկատվություն, հա, տարածվում է։ Հիմա Ադրբեջանում կայացան այս անգամ ուրեմն նախագահական ընտրություններ եւ յուրաքանչյուր անգամ նման տիպ ընտրություններից հետո նախագահները իրենց նոր մոտեցումներով, նոր տեսակետներով ուրեմն այցելում են տարածաշրջան, թեև նորից եմ կրկնում, ինչպես դա սովորաբար արվել է, նրանց այցից առաջ ուրեմն շրջանառության մեջ է դրում կամ իրազեկվում են համապատասխան ուրեմն լրատվամիջոցները։ Mais là encore, soyez assurés que vous en serez informés en temps voulu. Եվ ելի եմ ասում, եւս մեկ անգամ ուզում եմ հավաստացնել, որ ժամանակին, ճիշտ ժամանակին, ուրեմն լրատվամիջոցները կիրազեկվեն նախատեսվող ուրեմն այցից առաջ կամ այցի մասին։ Եվ վերջին հարցը La dernière question. Ադրբեջանի ներքո անընդհատ բանակցությունները ձախողվում են իջանքերով, իսկ ինչու համանախագահները խոստովանում են բանակցությունները ձախողվելու։ Հայաստանում եւ Ղարաբաղում այդ ձախողումներից ազատվելու երկու տեսնում են Արցախի բանակցային սեղան վերադառնալու մեջ։ Դուք որպես այդ հակամարտության լուծման զբաղվող կառույցի համանախագահ երկրի դիվանագիտական ներկայացուցիչների անհրաժեշտությունը ինչու տեսնում, որ Արցախը վերադառնա բանակցային սեղան։ Vous savez, à chaque fois, Monsieur l'Ambassadeur, pour ce qui est donc le processus de négociation, la plupart du temps, ce processus est avorté grâce aux efforts de nos voisins, les Azéris. Vous, en tant que le représentant de pays assumant donc la coprésidence, est-ce que vous ne voyez pas donc cette pas nécessité, mais oui, mais cette nécessité ou bien l'importance d'inclure donc au processus de négociation la partie du Haut-Karabakh, qui pourrait peut-être favoriser pour pas que ces négociations soient avortées? Comme je vous l'ai dit, j'ai compris que c'était une question qui se posait, à laquelle on réfléchissait, et en particulier les coprésidents du groupe de Minsk y accordent toute l'attention voulue et poursuivront ce processus jusqu'à son terme. Ինչպես ես նշեցի քիչ առաջ երբ պատասխանում էի, դա այն գաղափարն է, այսինքն մասնակցությունը Լեռնային Ղարաբաղի, հա, բանակցային գործընթացի։ Այդ մասին եւս երանախագահությունը մտածում է եւ ուրեմն մի խոսքով ձեռք կառնվեն բոլոր հնարավոր միջոցները, որպեսզի տրամաբանական ավարտին վերջի վերջո հասնեն Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ ընթացող բանակցություն։ C'est à eux qu'il reviendra de proposer et aux partis de décider quand sera venu le moment d'ouvrir, le cas échéant, à un autre acteur
en l'occurrence l'entité du Haut-Karabakh, la négociation. Բնականաբար նրանք հենց այդ ձևաչափը եւ ընդհանրապես բանակցային գործընթացին մասնակցող կողմերը երևի թե իրենք կորոշեն, կկայացնեն իրենց համապատասխան, ուրեմն որոշումը առայն, թե երբ կլինի այն պատե առիթը, երբ մի ուրիշ կառույց, այսինքն Լեռնային Ղարաբաղը, պիտի մասնակիցը դառնա ընթացող բանակցային գործընթացին։ Merci Monsieur l'Ambassadeur, merci pour vos réponses, merci justement donc d'avoir visité le Média Centre. Aujourd'hui on avait accueilli donc l'ambassadeur extraordinaire et plénipotentiaire de France, Monsieur Henri Reynaud, on va donc se rencontrer. Permettez-moi encore de dire, puisque vous n'avez pas posé de questions sur ces importants sujets, que les assises de la coopération décentralisée à Valence, au lieu de la présence française en Arménie, Ուրեմն Վալանս քաղաքում հոկտեմբերի կեսերին կայացված ապակենտրոնացված ուրեմն համագործակցության հայ-ֆրանսիական այդ երկրորդ համաժողովին ափսոս որ այդ հարցի վրա չկենտրոնացաք, չծառացան ձեր հարցերը, ont permis de faire un bilan très positif, très encourageant de ce qui avait été fait au cours des 3 dernières années dans les partenariats entre villes et régions de France et d'Arménie. Իմիջայլոց հնարավորություն էր ընդհանուր հայտարարի բերվեցին ուրեմն 3 տարիների ընթացքում առաջին եւ երկրորդ համաժողովները նկատի ունեմ։ Այդ 3 տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետության ուրեմն համապատասխան ուրեմն քաղաքների եւ գյուղական համայնքների մակարդակով իրականացված բավականին նշանակալի ուրեմն աշխատանքները Et surtout que pour les 3 prochaines années, l'accent a été très clairement mis sur la dimension économique, incluant le tourisme et le développement agricole de la coopération entre les villes et les régions. Եվ մանավանդ որ կամենակարևոր գլխավոր շեշտադրումը առաջիկա 3 տարիների ուրեմն կտրվածքով ապակենտրոնացված համագործակցության ուրեմն որպես դրսևորում շեշտադրումը տնտեսության, տնտեսական ներողություն գյուղատնտեսության եւ էկոնոմիկայի ոլորտների ուրեմն ամիջական ուրեմն ներգրավվածություն այս ապակենտրոնացված համագործակցության ծրագրերում։ Et ça me paraît un point très important eu égard aux priorités de développement de l'Arménie. Եվ կարծում եմ, որ հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության տնտեսական ուրեմն զարգացումը, այս երկու ուրեմն շեշտադրումները բավականին կարևոր ուրեմն պահեր էին, որոնք առանձնացվեցին հատուկ Վալանսում բոլորովին վերջերս կայացած համաժողովի ընթացքում։ De même, je voudrais souligner l'importance de la visite en Arménie du sénateur maire de Marseille, notamment sur le plan économique et sur le plan de la santé. Եվ մանավանդ այդ առումով երևի թե որպես տրամաբանական շարունակություն էր դրանից հետո ամիջապես կայացած Մարսելյան պատվերակության այցը, որի ուրեմն օրակարգային ուրեմն հանդիպումների եւ ընդհանրապես զբաղվածության ծրագրերի մեջ առաջին հերթին տնտեսական ուղղվածության ծրագրեր եւ մասնավորապես առողջապահության ոլորտին ուղղված ծրագրեր։ Et la présence d'une quarantaine d'hommes d'affaires dans la délégation du maire, avec la Chambre de commerce et d'industrie franco-arménienne de Marseille, devrait contribuer à donner une impulsion aux échanges entre Marseille et sa région et l'Arménie. Եվ այն իրողությունը, որ պարոն Գոդենի ղեկավարած պատվիրակության այդ ծանրակշիռ պատվիրակության թվում նաև կային շուրջ 40 գործարար ուրեմն աշխարհը ներկայացնող կարկառուն դեմքեր, այդ թվում այնքան բարձր պատվիրակություն, ներկայանալի, ներկայացուցչական պատվիրակություն, որովհետև ուրեմն ներկայացված էր նաև պատվիրակությունը նաև ֆրանս-հայկական Մարսելի առևտրաարդյունաբերական պալատի ուրեմն ամենաբարձր ղեկավարի մասնակցությամբ եւս։
Et en matière de santé, il n'a pas été assez rappelé, en particulier par les médias, tout ce qui a été fait entre Marseille, la Provence et l'Arménie, en particulier dans le domaine de la cardiologie. Եվ իմիջիալոց մի բան, որը սպրդել էր ձեր որպես լրատվամիջոցների ներկայացուցիչների, հա, ուշադրությունից առողջապահության ոլորտում ուրեմն կատարված այն նշանակալի ուրեմն քայլերը Մարսել քաղաքի Պրովանս ուրեմն Ալպեր եւ Լազուրիա ափ այդ տարածաշրջանի մակարդակով մանավանդ ծրագիր բավականին հետաքրքիր սրտաբանության ոլորտի Les techniques d'intervention en cas de maladie de crise cardiaque ont sauvé d'innombrables vies et non seulement Yerevan en a bénéficié, mais également la province du Syunik avec l'ouverture au printemps dernier d'un hôpital de cardiologie à Goris. Et ça, c'est sans doute l'une des plus belles réalisations de la coopération franco-arménienne. Et là, c'est Marseille et la Provence qui sont au premier plan. Եվ ուզում եմ նաև նշել, որ դրա ասածից որպես ապացույց, ուրեմն շնորհիվ այն բժշկական սրտաբանության ոլորտի այն նորամուծությունների, նոր մոտեցումների փրկվել են տասնյակ ուրեմն մարդկանց կյանքեր եւ դա ոչ միայն ուրեմն Երևանում, այլ նաեւ Մարսել, Պրովանս այդ տարածաշրջանային ամիջական օժանդակությամբ Սյունիքում բացված սրտաբանության կարդիոլոգիայի ուրեմն հիվանդանոցում այդ կարդիոլոգիական սրտաբանական ծառայության շնորհիվ Սա այստեղ եւս Մարսելի ամիջական գործուն մասնակցությունը կա նմանատիպ ուրեմն սրտաբանական կենտրոնի բացման հետ կապված Et l'accord qui a été signé samedi entre l'Association des hôpitaux de Marseille et l'hôpital Sainte-Mère de Dieu ouvre de nouvelles perspectives à cette coopération dans des domaines très importants pour l'Arménie, qui est ce qu'on appelle la néonatologie, la médecine des nouveau-nés, la médecine d'urgence, tout ce qui concerne les accidents, et puis la radiologie, indispensable pour un bon diagnostic. Եվ սրան էլ հավելենք նաև բոլորովին վերջերս ընդհանրապես անցնող, հա, նախորդ օրը ֆրանսիական հիվանդանոցների ասոցիացիա կազմակերպության եւ Հայաստանի Երևանի Սուրբ Տիրամայր, հա, հիվանդանոցի միջև կնքված ուրեմն համագործակցության համաձայնագիր, որի մեջ տարբեր բաղադրյալներ կան, նկատի ունեմ Նեոնատոլոգիա, նկատի ունեմ նաև շտապ օգնության անմիջական ծառայություններ եւ հա ռենտգեն ռադիոլոգիական ծառայություններ, ուրեմն ռադիոլոգիական ծառայություն, որը ճիշտ ստույգ կանխորոշման, ախտորոշման ավելի ճիշտ հիվանդության հավուր պատշաճի ուրեմն ախտորոշման առաջնահերթ հրամայական պահանջներից մեկն Pourquoi est-ce que je dis cela? C'est pour bien souligner que la coopération franco-arménienne est très concrète et se situe dans des domaines prioritaires pour le développement, pour la santé et pour le bien-être de la population arménienne. Ինչի եմ սա ասում, նշում եմ, որովհետև առողջապահությունը այն ոլորտն է, որը անմիջականորեն ուրեմն շփվում է կամ առնչվում է, որին առնչվում է անմիջական ուրեմն հասարակությունը, ժողովուրդը, ազգաբնակչությունը եւ ուրեմն ավելի կոնկրետ դրսևորումներ բնականաբար նմանատիպ համագործակցություն չեն կարող չհաշվի չառնվել ու չկիրառվել նմանատիպ ուրեմն համագործակցության ընդհանուր ուրեմն համայնապատկերի մեջ Pour finir, je voudrais vous dire qu'il y a quelque chose qui m'intrigue. Հավարտելու համար ասեմ մի բան կա, որը ինձ իսկապես շատ հետաքրքրում է La France a reculé ses montres d'une heure dimanche pour revenir à l'heure d'hiver. Mais j'ai de la peine à comprendre pourquoi votre pendule marque également un recul d'une heure alors que l'Arménie n'était pas passée à l'heure d'été. Alors vous allez peut-être me dire sur quel fuseau horaire l'Arménie s'est calée.
Parce qu'à ma montre, il est midi, pile. Որովհետև իմ ժամացույցով ուղիղ կեսօրն է ժամը, մինչդեռ այստեղ նոր 11-ից 5 րոպե է պակաս։ Մեր ժամացույցը նոր ենք գնել, պարոն դեսպան, հավանաբար ինչ որ անսարքություններ կան On եւ vient մենք ժամ հետ ենք d'acheter, մնում։ monsieur l'ambassadeur, sûrement il y a quelque chose qui fait que notre montre ne vous montre pas la bonne heure. Écoutez, je vais vous donner un conseil. Mettez-vous à l'heure de l'Arménie. Մի խորհուրդ տամ, հա, բոլորը ձեր ժամացույցները լարեք Հայաստանի ժամանակով։ Enfin, une question pour finir. Il y a combien de journalistes francophones parmi Լավ, vous? մի հարց էլ տամ, այ Comprennent le français. գտնվողների մեջ քանիսն են ֆրանկոֆոն ժուրնալիստները, նրանք ովքեր հասկանում են ֆրանսերեն, գիտեն։ Une seule, Ah bon? մեկը։ Écoutez, quand je fais une réunion avec les journalistes francophones, il y en a 12 autour de ma table. Ես յուրաքանչյուր Où sont-ils? հանդիպում եմ Où sont-elles? անցկացնում ֆրանկոֆոն ուրեմն Vous les լրագրողների, invitez pas? առնվազն 10-12-ը կան, ուր են, չեք հրավիրում իրենց։ Մենք հրավիրել ենք, կարծում եմ միահագին մաս նաև գնաց, գուցե Je նրանց pense que non, si on les a invités, je C'est pense Milan que Snatcher. une partie d'entre eux est déjà partie, peut-être ils font partie de ceux qui viennent de quitter ou peut-être ils se sont eux aussi trompés d'heure, c'est ça? Ah ben voilà la raison. Merci beaucoup. Շնորհակալություն, պարոն դեսպան։ Conférence.